Արգերը հանգիստներ գողջունենք ձեզ մեր դեր Հիսուս Քրիստոսյանունով։ Այսօրվա ճշմարության խոսքը գտնվի առաջին թուղթ Գորինթացից 10-րդ գլուխ համար 12։ Պողոս առաքյալը գխոսի եւ գսի. Ուստիան որ գսե բե թե հաստատուն գեցած է թող զգուշանա որ չլա թե ինա։ Ան որ գսե բե թե ինք հաստատուն է ուշադիր թողնե որ ինք չինա։ Ինչ ինալու մասին է խոսքը։ Ինչ կսե Պողոս առաքյալը։ Ինալը այն է, որ մենք մեր գյանքի դրված նպատակեն գշեղինք։ Եվ մենք շատ լավ գիտենք, որ Աստված ամեն մեկուս, քեզի ինձի, նպատակ տված է, երբ մեզ ստեղծած է այս աշխարի մեջ, եւ այդ նպատակի համար մեզ գյանք կուտա ամեն օր, որ մենք ապրինք։ Եվ երբ որ մենք այդ նպատակին մեջը չենք, մենք ինգած ենք։ Այդ նպատակին մեջ մտնելու համար, Աստծո մեզի տված նպատակին համար մտնելու համար մենք ինչ պետք ունենք։ Մենք պետք ունենք, որ մենք խոնարհվենք։ Խոնարհություն Աստծո եւ իր խոսքին։ Երբ կխոնարհենք մենք Աստծո եւ իր խոսքին, մենք կանտրադառնանք մեր զղջումով եւ ապաշխարությունով, կանտրադառնանք Աստծո խոսքը, կանտրադառնանք մեր ցանկին նպատակը եւ այդտեղ գվերաթառնանք այն նպատակին համար, որ Աստված մեզ ստեղծել է։ Ըլլա հավատացյալ ենք, ըլլա ոչ հավատացյալ այսօր։ Բարձրապես գիտիր սիրելիս, որ դուն եւ ես ունենք նպատակ ստեղծված Աստծուց մե։ Այսօրվա համար չինանք, չհերանանք, չսխալվենք։ Ուրեմն այստեղ գսե, ան որ գգարձե թե հաստատուն է։ Ո՞վ գգարձե հաստատուն։ Ո՞վ գարձոք մեր մեջ գգարձե թե ինք հաստատուն է, ամեն բանի վրա իշխանություն ունի, ամեն բանի վրա լավն է, ամեն բանի վրա հաջողակ է։ Ոչ։ Այստեղ այս խոսքը քեզ եւ ինձ կհրավիրե խոնարհության։ Խոնարհիր։ Հասկացիր, որ դու պետք ունես Աստծո։ Պետք ունես, որ Աստված քեզ օգնի, հաստատուն բան է, ոդկի անի։ Եվ քեզ բերե այն հոգևոր նպատակին համար, որ քեզ դված է այսօր։ Այո, եթե մենք կգարձենք, թե մենք հաստատուն ենք, մենք պիտի ինանք։ Եթե կգարձենք, մենք մեր ըրածը շիտակ է, մենք Աստծո պետք չունենք, մենք խոսքի պետք չունենք, մենք խրատի պետք չունենք, մենք պիտի ինանք։ Անոր համար գսե հաստատուններ, ուշադիր եղեք, խոնարհեցեք Աստծո առջև, զղջացեք Աստծո առաջ, որպեսի չինակ, որպեսի ապրիկ այն առադ օրտնապես յանքը, որ Աստված դվավ քեզ եւ Հիսուս Քրիստոսով գտանորով քեզ այսօր, որպեսզի Հիսուս Քրիստոսը ընդունելով այդ հաստատուն յանքին մեջ մտնես։ Հիսուսն է ժայրը, Հիսուսն է աբարաժը, որուն վրա պիտի հաստատվիս։ Վերադարձիր Հիսուսի, որպեսզի մտնես Աստծո քեզի դված ծրագրին մեջ եւ այդպես կարենաս ապրիլ քո այսօրվա յանքըդ լեցուն եւ մանավանդ պատրաստես քո հավիտնականությունը։ Դեր օրտեցես ծվեսություն։